Ինձ թվում է ալարկոտության հիմնական պատճառը այն է, որ մարդիկ շատ են ֆիքսվում նրա վրա, թե ինչքան ջանք է հարկավոր ինչ-որ մի բան անելու համար։ Ասենք ոնց է լինում, որ մարդիկ որոշում են արշավ գնալ։ Երբ որ այդ որոշում են, միշտ մտածում են դրականի մասին, միշտ մտածում են, թե ինչքան հաճելի է լինելու այդ սարի գլխից նայել տեսարաններին, տեսնել սիրուն բնությունը, շնչել մաքուր օդը, այսինքն մտածում են ամենադրական բաների մասին, որոնք որ իրանց հաճույք են պատճառում։ Ու հենց այս հաճույքն է, այս դոպամինն է, որ մեզ դրթում է ինչ-որ բաներ անել, մեզ մոտիվացնում է։ Ասենք եթե ինչ-որ արշավ գնալուց առաջ դու մտածեիր մենակ այն բացասական բաների մասին, թե ինչքան ես տանջվելու, թե ինչքան երկար պետք է քայլես, թե ինչքան կոշիկներիդ մեջ քարեր պետք է լցվեն ու ինչքան պետք է փոշոտվես, հողոտվես, հաստատ ոչ մեկ արշավ չէր գնա։ Դրա համար իմ կարծիքով պրոդուկտիվության ամենամեծ գաղտնիքը կայանում է նրանում, որ ամեն ինչի մեջ փորձես կենտրոնանաս ոչ թե տհաճի ու բացասականի վրա, այլ մենտալ միշտ ֆոկուսը դնես ինչ-որ հաճելի բանի վրա։ Ինչ-որ բանի վրա, որը քեզ դոպամին կհաղորդի ու որը քեզ կմոտիվացնի, որ այդ ինչ-որ մի բանը ավարտին հասցնես։ Ասենք ուտելիք սարքելուց մտածի նրա մասին, թե ինչքան համով է լինելու այս ուտելիքը, այլ ոչ թե նրա մասին, թե ինչքան պետք է աման լվաս։ Մարզասրագնալուց մտածի նրա մասին, թե ինչքան լավ է այս քո առողջության համար ու ինչքան է այս կերպարանը փոխելու քո մարմինը, ոչ թե այն թե ինչքան պետք է տանջվես մարզասրահում։ Կարծում եմ, որ այս մենտալիտետի փոփոխությունը ամենալավ բանն է, որ դու կարաս անես ալարկոտության դեմ պայքարելու համար։